Ucrainei Kramatorsk քաղաքի ռեստորաններից մեկում տեղի ունեցած հրթիռակոծության զոհերի թիվը հասել է 10-ի։ Առնվազն 61 մարդ վիրավոր է շենքի փլատակներից փրկվել է առնվազն 8 մարդ, եւս 3 մարդ դեռ մնում է փլատակներում։ Ի պատասխան ռեստորանը հրթիռակոծելու հետ կապված Կիևի մեղադրանքների Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտնել է, որ երկրի զինված ուժերը հարվածներ են հասցնում միայն այն օբյեկտներին, որոնք այս կամ այն կերպ կապված են ռազմական ենթակառուցվածքի հետ եւ քաղաքացիական օբյեկտներին չեն հարվածում։ Վլադիմիր Զելենսկին գերագույն ռադայի նիստում հայտնել է, որ Ուկրաինան երբեք չի համաձայնի սառեցնել հակամարտությունն իր տարածքում։ Նա եւս մեկ անգամ հիշեցրել է ուկրաինական խաղաղության բանաձևի մասին, որին ըստ նրա աջակցում են շատերն ամբողջ աշխարհում։ Իր ելույթում Զելենսկին խոսել է նաեւ ՆԱՏՕ-ին անդամակցելու հարցի մասին։ Կիևի նախագահը կարծում է, որ իր երկիրը կդառնա հյուսիսատլանտյան դաշինքի անդամ։ Ուկրաինան դարձել է Եվրամիության թեկնածու, նույնը կլինի նաեւ ՆԱՏՕ-ի դեպքում, ասել է նա գերագույն ռադայի նիստում։ Ավելին Զելենսկին համոզված է, որ Ռուսաստանը շահագրգռված է ՆԱՏՕ-ին Կիևի անդամակցությամբ եւ հիմա ճիշտ ժամանակն է, որ Մոսկվան խնդրի դաշինքին Ուկրաինային ընդունելու իր կազմում։ Մեծ Բրիտանիան իր արևմտյան դաշնակիցների հետ միասին ձգտել է պատասխանատվության ենթարկել Վագներ մասնավոր ռազմական ընկերության անդամներին Ուկրաինայում եւ Աֆրիկայում կատարած ենթադրյալ իրավախախտումների մասին։ Այդ մասին հայտարարել է Միացյալ Թագավորության վարչապետ Ռիշի Սունակը։ «Մենք արդեն պատժամիջոցներ ենք սահմանել Վագներ խմբի ու նրա առաջնորդների նկատմամբ։ Մենք նաեւ աջակցում ենք միջազգային մեխանիզմներին, որոնք ուղղված են պատասխանատվության ենթարկելու Վագներ խմբի վարձկաններին միջազգային իրավունքը խախտելու համար։ Մենք շատ սերտորեն աշխատում ենք մեր գործընկերների հետ Ռուսաստանի կողմից նման պրոքսիների չհարամիտ օգտագործումը զսպելու համար», ասել է նա։ Ենթադրյալ մարդկային մնացորդներ են գտնվել այն տեղում, որտեղից հանվել են Տիտանի մնացորդները, որը խորտակվել էր հունիսի 18-ին Տիտանիկի մոտ կատարած արշավանքի ժամանակ։ Մնացորդները գտնվել են Սուզանավում, դրանք տեղափոխվել են կանադական Սենթ Ջոնս քաղաքի նավահանգիստ։ Ծովային աշխատանքներն ավարտված են, տեղեկացվել է, որ ապ են հանվել Սուզանավի կթամասը, նրա կմախքի մի մասը և պոչամասը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հեռախոսազրույց է ունեցել Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցի հետ։ Ղեկավարները քննարկել են Ռուսաստանում տեղի ունեցած վերջին զարգացումները, ուկրաինական ճգնաժամ, ինչպես նաև երկկողմ և տարածաշրջանային հարցեր։ Նախագահ Էրդողանը հայտարարել է, որ չնայած Շվեդիան քայլեր է ձեռնարկում ճիշտ ուղղությամբ, հատկապես հակաահաբեկչական օրենսդրության փոփոխությամբ, այնուամենայնիվ Շվեդիայում շարունակում են ազատորեն կազմակերպել ահաբեկությունը խրախուսող ցույցեր, հավաքագրել մարդկանց և ֆինանսական միջոցներ տրամադրել ահաբեկչական կազմակերպություններին։ Իսկ այս ամենը Թուրքիայի համար անընդունելի է։